Տրնդեզը հեթանոսայերը նշել են որպես երազների մեկնիչ, գիտության ու դպրության աստվածտիրի, նաև արևի և ռազմի աստված Վահագնիտոն։ Դրա ամենատարածված բաղադրիչը, որ պահպանվել է մինչ օրս, Խարույկն է։ Տրնդեզը բնության զարթոնքն էր խորհրդանշում, կրակով մարդիկ պայքարում էին ցրտաշույժ ձմռան դեմ, հիշեցնելով նրան, որ ժամանակն է տեղը զիջի գարնանը։ Տոնական Խարույկի վրա հնում հայերը նաև բազմազան գուշակություններ էին անում։ Օրինակ տարբեր քարատությունը որոշելու համար հետևում էին ծխի ուղությանը, եթե այն թեքում էր հարավ կամ արևելք, ուրեմն առատ բերք է սպասում, եթե հյուսիս կամ արևմուտք, վատ։ Կրակի ծուխներ նաև ցույց տալիս, թե որ կողմից է գալու սպասված հարսնացում կամ փեսացում։ Ավանդույթները շարունակում ենք եւ փորձեցինք ավելի գլոբալ մասշտաբով, որպեսզի մեր ժողովուրդը իմանան ավանդական, դուք տեսնում եք տեստեր կան, դուք տեսնում եք ոնց որ պետք է իրոք անցկացնումի, Տրնդեզը նմանատիպ ուզում ենք ներկայացնենք մեր ստեփանակերտցիներին։ Սա շատ կարևոր է, որպեսզի ժողովրդի անցյալը, այսինքն մեր ազգի անցյալը եւ մեր օրյա ժամանակաշրջանը իրարից կտրված չլինեն, որտեղ մեկը մյուսով անպայման պետք է ծնոցվի այս սրա մեջ է խորհուրդը։ Անցյալը պետք է անպայման հարգենք, որպեսզի մեր ապագան լինի փայլուն։ Քրիստոնեական ընդունումից հետո եկեղեցին Տրնդեզը նույնպես համապատասխանեցրել է քրիստոնեական օրացույցին։ Հայ առաքելական եկեղեցին ամեն տարի փետրվարի 14-ին, Քրիստոսի Սուրբ Ծննդյան օրվանից 40 օր հետո, մեծ հանդիսավորությամբ նշում է Մանուկ Հիսուսին տաճարին ընծայաբերելու տոնը, Տիառն ընդառաջը, որ նշանակում է Տիրոջ ընդառաջ գնալ։ Տիառն ընդառաջը հրճակվել է նաև նորապսակների օրհնության օր, երեկվա տոնական միջոցառման 3 խարույկների համար նախատեսված կրակը նախ եւ առաջ օրհնվեց Մայրաքաղաքի Սուրբ Հակոբ եկեղեցում, այնուհետև 50, 25 եւ 1 տարվա ամուսնական 3 զույգերի ուղեկցությամբ բերվեց հրապարակ, որին հաջորդեց նույն եկեղեցու հովիվ Տերմինաս Քահանայի օրհնանքը։ Թող Սիմյոն ծերունու նման մենք բոլորս ուրախանանք Տիրոջ գալուստով, գրկենք նրան մեր սրտի մեջ եւ ստանանք նրա մեծ օրհնությունը, ամեն։ Խարույկների բոցավարման պատիվը նույնպես օրվա հերոսն է 3 ամուսնական զույգերինն էր։ Հանրության հարգանքը վայելող բժիշկներ Ղուկասյան ամուսինները իրենց համատեղ կյանքի 50 տարին են բոլորել եւ թերևս լավ գիտեն ինչ է անհրաժեշտ նորապսակներին ամուր ընտանիք ձևավորելու գործում։ Սերը որպես ինձ անսպար, որպեսի նրանք միանան երջանիկ լինեն, որպեսի նրանք իրենց երջանկությամբ եւ համերաշխությամբ ստեղծեն կայուն, պինդ, ընտանիք։ Սա հունուց եկած ավանդություն է եւ կարծում եմ, որ կնպաստի, որպեսզի այդ ընտանիքը կայուն լինի։ Մինչև ազատ անկախ Արցախը ձեռք բերելը, մեր ամուսնությունները իրականանում էր սովորական մի թղթի վրա զակսավորված։ Իսկ հիմա եւ եկեղեցի ժողովուրդը եւ պետությունը միավորվել են։ Այս միավորման հիմա վրա մեր երիտասարդները պետք է օգտվեն, պետք է ամուսնանան եկեղեցով, պետք է կապ ստեղծեն իրենց ռելիգիայով, իրենց կրոնով Աստծո հետ, միանան Աստծո էներգիայի աղբյուրի հետ, որպեսզի Աստված օրհնի իրանց ընտանիքներին։ Ծիսակատարությունում Քավորի պատասխանատու դերը ստանձնած Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի ֆինանսա-բյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի հանձնաժողովի նախագահ Արպատ Ավանեսյանը, կարևորելով միջոցառման դերն ու նշանակությունը, նշեց, որ պատերազմող երկրում ժողովրդի համախմբվածության գործում մեծ դեր ունի նաեւ եկեղեցին։ Մեր սերունդը հոգեպես գեղեցված է եղել, որովհետեւ այդ հասարակարգում դավանում էր հակաստվածաբանություն, ես չթողես, որպեսզի մեր ակումբներին լիարժեք տիրապետ ենք։ Այսօր ես հպարտ եմ և շատ ուրախ եմ, որ մեր ինքնիշխան հանրապետությունում մեր հայկական ավանդույթները վերակառնում է, քրիստոնեական ավանդույթները վերակառնում է, և դեռ ավելի ես կցանկանայի, որպեսզի մեր եկեղեցին այնքան հզորանա, այնքան ճիշտ քաղաքականություն վարի, որպեսզի բոլոր տեսակի աղանդները մեր Արցախ աշխարից հեռու բաննեն։ Իսկ Քավորության գործում Արպատ Ավանեսյանը արդեն բավականին փորձ ունի, եթե դժվարանում է հիշել թե քանի անգամ, ապա դերի պատասխանատվության ու պարտավորվածության մասով միշտ պատրաստակամ է։ Դա ինձ համար կարծես թե դարել է ոնց որ մի սովորություն, ես երբեք չեմ հրաժարվում, որտեղ մարդիկ, եթե քեզ դիմում են Քավոր լինելու, իրավունք չունես հրաժարվել, որտեղ ուրեմն վստահում են, ակնկալիքներ ունեն և պարտավոր ես, որպեսզի ընդառաջես։
Տոնական միջոցառման կազմակերպիչները աշխատել են հնարավորինս հետևել ծիսակատարության օրենքներին, իսկ գեղարվեստական մասը լրացնում էին մայրաքաղաքի մշակույթի տան երկիշներն ու դերասանները, ներկաներին սպասում էր նաև անակնկալներ։ Գենադի Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, օր